şur şur. Մարս պետը ստեղ չի, արձակուրդը մա Մարս պետը մենակ կարապատասխան տա, իրավասա մենակ Մարս պետը, սպասենք Մարս պետի պատասխան տա։ Իս ժամք է կար նշված իշտոր։ Չէ, նա ասել էր ես, նա էր դի գործը պրծինյոն ձեր նոգտուս պավ է, իմ ասված մենք որ Մարս պետը մենակ ինչ պատասխան տա։ Իսկ հիմա ինչ է կանելու, սենց ինչ է կողնում։ Ճամփաներ բան անենք, որպեսզի կառավարությունը, ղեկավարությունը իմանա որդի ընթացքը։ Ես կոնկրետ քանի ամս այն պահ։ Նա դեկտեմբերից մինչև չեմ ներկայիս պահը։ Ոչ միայն այդ բոլոր այդ ֆունկցիոնալ աշխատողներին նտեցին էլ շոուտինի։ Всё, այդ այլ ուրիշ մենք ոչ մի բան չունենք։ Մեր պահն ինա որ մեզ աշխատավար ստան, մենակ ինչ։ Bu işlerin bedeli.